Այս մեքենան ցույց է տալիս, ինչպես է Հայաստանի տնտեսությունը։ Այն հրողները առաջնորդում են ելքի երթը ընդդեմ թանկացումների։ Այսօր իշխանավորները, նաև վարչապետը, ասում է, բենզինը թանկացել է, այլ ընտրանք կա, գազով քշեք։ Գազը թանկացել է, ժողովուրդ ջան, այլ ընտրանք կա։ Բրդեք ձեր մեքենաները ի վերջո ձեր հարևանների հետ միասին։ Բոլոր իրավիճակներից լուծում կա։ Հայաստանում հունվարի 1-ից կյանքը թանկացել է։ Ելքի պատգամավորները ազգային ժողովից դուրս են եկել փողոց, քանի որ հանրության աջակցության կարիքն ունեն։ Մեր այսօրվա շարժման նպատակը շատ հստակ է. վերջ տալ Հայաստանի քաղաքացիների դժվարացման պրոցեսին։ Մեր պահանջը նվազագույնը նախկին ակցիզային հարկին վերադառնալն է, նվազագույնը նախկին եկամտային հարկին վերադառնալն է։ Այդ օրենքները իրականում խփում են այն ոլորտներին, որոնք հարկային դաշտում են աշխատում, որոնք մաքուր են, որ իրական փողերը բյուջեն լցնելու հետ ստվերում է։ Այն մարդկանց մոտ, ովքեր ծորեն են բերում, ովքեր սուրճ են բերում, ովքեր ծաղիկ են բերում, ովքեր շաքարավազ են բերում, որ այս երկիրը սարքել են պաշարված ամրոց, որտեղ բաժանել են մարդկանց վրա, ու թե բերողը, թե իշխանությունը գոհ է դրանից, որովհետև դրանով իրենք լավ են ապրում։ Էդմոն Մարուկյանը համարում է, որ թանկացումներն այնքան էլ պայմանավորված չեն ԵԱՏՄ-ին Հայաստանի անդամակցությամբ, եւ իշխանությունները չեն կարող մեղադրել իրենց, թե անհիմն քաղաքացիներին փողոցային պայքարի են մղում։ Հիմնական պատճառը հարկային օրենսգիրքն է, որի ընդունման ժամանակ հաշվի չառնվեց ընդդիմադիրների կարծիքը։ Այնպիսի խնդիր է այս պահին թիրախավորված մեր կողմից, որը որ ներքին խնդիր է, որը կապ չունի ԵԱՏՄ-ի Հայաստանի պարտավորությունների հետ, որը կապ չունի միջազգային գների հետ։ Ներկաները սուլոսներով են արձագանքում ոչ միայն թանկացումներին տրված պաշտոնական գնահատականներին, որոնք ներկայացնում են ելքի առաջնորդները։ Բուրն արձագանք է ստանում Նիկոլ Փաշինյանի հնչեցրած տեղեկատվությունը, որ Սերժ Սարգսյանի եղբայրը Լևոն Սարգսյանը միաձայն ընտրվել է Մատենադարանի հոգաբարձուների խորհրդի նախագահ։ Մեզ մնում է սրտի վախով փորձել կռահել, թե վերջին տարիներին գիտական ինչպիսի հաջողություններ է արձանագրել Սերժ Սարգսյանի մյուս եղբայրը, բոլորիդ հայտնի Սաշիկը, չնայած կարծում եմ, նա վաղուց արժանի է Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի պրեզիդենտի կոչումին, որովհետև ժողովրդական բանահյուսության մեջ նա առնվազն մաթեմատիկական տարրական գիտությունների պատվավոր դոկտոր եւ պրոֆեսոր է։ Ելքի ներկայացուցիչները նշում են, ճիշտ է, ընդամենը 9 պատգամավորով են ներկայացված խորհրդարանում, սակայն ավելի կողմնակիցներ ունեն, եւ դա կերևա այն ժամանակ, երբ հարկային նոր օրենսգրքի հետևանքները Երևան։ Ժողովուրդը, երբ որ իր գրպանին կպտում են, փողոց դուրս գալիս է։ Ուրիշ խնդիր է, այսօր է ժողովուրդը զգացել է իր գրպանին կպտել է, թե ոչ։ Ելքը կոչ է անում ժողովրդին բռնել իր մեկնած ձեռքը, իսկ ինչպիսին կլինի պատասխանը, իրենք կստանան փետրվարի 5-ին, այդ օրը հրավիրվում է հաջորդ երթը։